30 տարի առաջ այս օրերին Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն իր ինքնորոշման պահանջներ ներկայացնում։ Ադրբեջանը հայաթափման ծրագիր էր իրագործում Սումգայիթում, այնուհետ նաև հայաշատ այլ բնակավայրերում։ Դրանով իսկ բոլոր հայերին զգուշացնելով, որ նույն ճակատագրին են արժանանալու, եթե շարունակեն նույն ճանապարհը։ Ադրբեջանն այդ ձեռագիր չունի դժբախտաբար, եւ եթե մինչև Սումգայիթը որևէ մեկը կարող էր կասկածել Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանից անջատելու անհրաժեշտությանը, ապա այդ ողբերգությունից հետո բոլորին պարզ դարձավ որոշման անխուսափելիությունը։ Վաղ առավոտից Ստեփանակերտի հուշահամալիրում տեղակայված Սումգայիթյան զոհերի հիշատակին դրված հուշաքարին հազարավոր արցախցիներ ծաղիկներ են խոնարհել, ակնկալելով, որ մի օր քաղաքական եւ իրավական գնահատական է տրվելու ցեղասպանությանը։ Մեր բոլորի խնդիրն է այսպիսի արարողություններով, հիշատակումներով փորձել միջազգային հանրությանը հասցնել այն ճշմարտությունը, որ տեղ ունեցել 30 տարի առաջ։ Կարծում եմ մեր այցելությունները եւ հարգանքի տուրքը Սումգայիթի զոհերի հիշատակին ամեն տարի նաեւ իր մեջ այդ խորհուրդն է պարունակում, որ ոչինչ չի մոռացվել եւ այնինչ տեղի ունեցել 88 թվականի փետրվարյան այս օրերին թերևս այնպիսի մի հիշողություն ու ժառանգություն է թողել, որ կարծում եմ դա ոչ միայն հայերին եւ արցախահայերին է պետք, այլև դա պարզապես մեր առաջին հերթին մեր խնդիրն է, որպեսզի կարողանանք անընդհատ բախել այն բոլոր դռները եւ այն բոլոր փակ նաեւ պատուհանները, որտեղ այսօր լուծում են նաեւ այդ կարգի հարցերը։ Բաքվի իշխանությունների համար գուցե թե Ղարաբաղյան շարժումը զսպելու եւ վախեցնելու այդպիսի մի հնարավորություն է եղել, որին նրանք չեն կարողացել հասնել փետրվարի 22-ին հարձակվելով Ասկերանի վրա, ստանալով հակահարված եւ դրանից հետո փորձել են ավելի անպաշտպան նաեւ հայ բնակչության հանդեպ իրենց ոչրագործությունները կիրառել եւ ես կարծում եմ, որ մենք այսօր էլ եւ մյուս օրերին էլ ոգեկոչելով Սումգայիթում եւ Արևելյան Անդրկովկասի մյուս հայաշատ քաղաքներում հայ բնակչության հանդեպ եղեռնագործությունները, դրանով նաև փորձում ենք վերհանել եւ պաշտպանել ադրբեջանահայության իրավունքները։ Համաքաղաքային երթին միացել են նաև երկրի օրենսդիր եւ գործադիր իշխանությունների տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Ժողովուրդը հարգանքի տուրք է մատուցել, խնգարկելով անմեղ զոհերի հիշատակը։ Արցախի հոգևոր թեմի առաջնորդ Պարքև arczepiskopos Martirosյանն աղոթել է անմեղ զոհերի հոգիների համար ու ոգեկոչման խոսք է ուղղել, ասելով, որ սա նաև ուխտ է ոչ ասելու բոլոր ցեղասպանություններին։ Այնքան պիտի պայքարենք, որ նրանք հողատուցեն, իրենց ճանաչեն այդ եղեռնագործությունը։ Եվ մեզ կմնա միայն մեկ բան, այսպես միական ձևով արիական ոգով շարունակենք հետապնդել արդարությունը եւ ճշմարտությունը։ Այդ օրերին ոտնահարվեց մարդու իրավունքներից ամենահիմնարարը՝ կյանքի իրավունքը։ Մարդիկ թիրախավորվեցին եւ սպանվեցին իրենց ազգային պատկանելիության պատճառով։ Գազազած ամբոխի նշանաբանը մեկն էր՝ հայն ապրելու իրավունք չունի։ Սումգայիթյան ոճրագործությունն այն դեպքերից է, որը լիովին հավապատասխանում է ցեղասպանության հանցագործությունը կանխելու եւ պատժելու մասին միջազգային կոնվենցիայի բոլոր չափանիշներին, եւ դա վաղեմության ժամկետ չունի։ Ինչքան հեռանում է ժամկետը, կարծում եմ ոչ մեր ցավն է դրանից թուլանում եւ մեր անելիքներն են շատանում եւ ես վստահ եմ, որ գալու է այդ հատուցման օրը, որովհետեւ այն ինչ որ տեղ ունեցել Սումգայիթում, դա ամենասոսկալի եւ վայրենի հանցագործություններից մեկն էր։ Եթե նկատի ունենանք ժամանակաշրջանը, ապա թվում էր թե անհնարին, բայց այնուամենայնիվ ադրբեջանական եւ թուրքական ձեռագիրը վերջին տասնամյակների ընթացքում մնացել է անփոփոխ եւ կարծում եմ դա նույնպես եղել է Ղարաբաղյան շարժումը այդ օրերին սկսված Ղարաբաղյան շարժումը նաեւ բորբոք պահելու, նաեւ Ղարաբաղյան շարժումը թարմացնելու եւ այդ որոշումները մինչեւ վերջնանպատակ տանելու կամքի եւ վճռականության հիմքում։ Սումգայիթի ջարդերից հետո անցած 30 տարիները վկայում են, որ Ադրբեջանի իշխանությունների գործելավոճը որևէ փոփոխություն չի կրել։ Դեռ ավելին, նա փորձում է Խոջալուն շահարկման առարկա դարձնել, ինչը մի նպատակ ունի՝ թողարկել այն բռնություններն ու գազանությունները, որոնք տեղի են ունեցել տարբեր ժամանակահատվածներում։ Երբ որ հայերը անընդհատ խոսում են Սումգայիթի եւ այլ քաղաքներում հայերի հանդեպ այդպիսի գազանություն
իշխանությունների մասին, Ադրբեջանի իշխանությունների կարծում եմ նաև նրանց արտերկրից նրանց հուշողների այդպիսի քաղաքական միտք եղածել, որ փորձել իրենց վրա վերցնել զոհի կերպարը եւ դրանից էլ ստեղծվել է Խոջալույի իրադարձություններին այդպիսի նշանակություն տալը։ Մենք ինքներս իհարկե գիտենք ինչ է տեղ ունեցել Խոջալույում, թե ինչի էր վերածվել Խոջալուն եւ բոլոր դեպքերում ինչպիսի հումանիտար ու հումանիստական նաև դիրքորոշում է ունեցել այդ ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները, բայց դա միայն բավարար չէ։ Մենք պետք է այնինչ որ մեզ է հասու, այնինչ որ մենք գիտենք, այնինչ որ այդ ժամանակներում, այդ ամիսներին, օրերին արտահայտվել են եւ ներկայացվել են նույն Ադրբեջանի բարձրագույն իշխանությունների կողմից, դրանք փորձել տարբեր լեզուներով եւ տարբեր հարթակներով ներկայացնել, որպեսզի ճշմարտությունը չփորձեն քողարկել։ Սումգայիթյան ոգով ոճրագործությունները դարձել են Ադրբեջանի իշխանությունների քաղաքականության բաղկացուցիչը, քանի դեռ Ադրբեջանի իշխանություններն ու հասարակությունը չեն առերեսվել իրենց պատմության 30-ամյա վաղեմության այս ողբերգական էջերին, հնարավոր չէ խոսել որևէ բանակցության ու փոխզիջման մասին։